Բոլորին, մինչ վիդեոն սկսելը բաժանորդագրվեք և լայքեք այս վիդեոն և անպայման սեղմեք զանգակին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա մյուս վիդեոները։ Դե ինչ, գնացինք։ Ինչպես տեսնում եք, իմ դիմաց դրված են երկու դարակներ։ Առաջինը այսպիսի դարակ է, որի երկրորդ դարակը դեռ պատրաստված չէ և պատրաստել ենք հենց այս վիդեոյում, իսկ երկրորդ դարակը արդեն ամբողջովին պատրաստված է և նաև զարդարված է ստիկերներով, նաև դուք կարող եք զարդարել այսպես։ Եվ մեջը նույնպես դրված է ստիկերներ։ Այս դարակը մենք պատրաստելու ենք իմ երկրորդ վիդեոյում, իսկ այս դարակի կողքի բաներին, եթե ցանկանաք, կպատրաստեմ ես իմ երրորդ վիդեոյում, անպայման կդիտեք։ Դե ինչ, գնացինք։ Ինչպես տեսնում եք, իմ դիմաց դրված է քառակուսի թուղթ, որը ես ստացել եմ A4-ից։ Դուք էլ կարող եք A4-ը ուղղակի այսպես մի կողմից ծալել, այն մնացած հատվածը կտրել։ Իսկ հիմա ինչ ենք անում։ Ինչպես ասում եք, այստեղ արդեն այսպես եռանկյունի ծալած է։ Թեքում ենք այսպես և նույնպես ծալում ենք։ Այսպես։ Այնպես ենք անում, որպեսզի մեր ծալած բաները ուղիղ լինեն։ Բացում ենք և ծալում ենք այսպես։ Ահա, բացում ենք և ծալում ենք այսպես։ Նույնպես բացում ենք։ Հիմա, ինչպես տեսնում եք, այստեղ կան մեծ քառակուսիներ, այսպես գծված։ Այս ծայրը վերցնում ենք և միացնում ենք այս մեջտեղի ծայրին։ Այսպես։ Եվ այնպես ենք անում, որ բոլորը միասին հավասար լինեն։ Իսկ հիմա ես բոլորը ծալեմ և միանամ։ Ինչպես տեսնում եք, ստացանք այսպիսի տեսք։ Իսկ հիմա ծալում ենք դեպի այս կողմ։ Հետո բացում ենք և ծալում ենք դեպի այս կողմ։ Մի րոպե։ Այսպես։ Բացում ենք, այսպես ենք անում։ Ծալում ենք այսպես, այստեղ։ Ահա։ Եվ նույնպես այստեղ։ Բացում ենք։ Ինչպես տեսնում եք, այստեղ կա այսպիսի եռանկյունի բաներ։ Այսպես ենք անում։ Մի րոպե։ Այս եռանկյունիները բերում ենք, հավասարացնում ենք այստեղ։ Բայց կարող ենք մի հատ այսպես ծալել։ Ինչպես տեսնում եք, այսպես ծալեցինք և այս վերևի մեր բանը իջացնում ենք ներքև։ Դուք կարող եք սրանք սոսնձով կպցնել, ես միշտ կպցնում եմ, որպեսզի չխանգարեն։ Նույնպես այս մյուս կողմը։ Հիմա ես միացնեմ և վերադառնամ։ Ինչպես տեսնում եք, ես չորս կողմը միացրեցի, իսկ հիմա կարող ենք սոսնձել և միացնել։ Այսպես։ Ինչպես տեսնում եք, ես միացրեցի, իսկ հիմա կդնենք իմ դարակի վրա և ամբողջովին իմ դարակը պատրաստված կլինի։ Հիմա դնեմ և վերադառնամ։ Ինչպես տեսնում եք, ես հագցրեցի և շատ գեղեցիկ է ստացվել։ Եվ սա շատ գեղեցիկ է, նույնպես իմ դուռը եկել է։ Նաև կարող ենք մեջը գցել, ոյ, նաև կարող ենք մեջը գցել այսպիսի ինչ-որ փոքրիկ սկոչ և այսպիսի ստիկեր։ Ահա։ Շատ գեղեցիկ է ստացվել երկու դարակներն էլ։ Այսքանն էր իմ վիդեոն։ Եթե հավանեցիք, անպայման լայքեք այս վիդեոն։ Ցտեսություն։